հոդվածը, որը ընդունվեց, եւ դրա 444-րդ հոդվածի 14-րդ մասը սահմանել է նոր նորմ։ Դա վիճակը խաղերի եւ ինտերնետ շահումով խաղերի պետական տուրքին է վերաբերվում, որ 500-ապատիկը նվազագույն աշխատավարձ չափով պետք է սահմանվի պետական տուրք, հիմա որպեսզի իրավական կայուս չառաջանա, որոնից գրքում մեկ այլ նորմ է սահմանվել եւ պետական տուրքի մասին օրենքում մեկ այլ նորմ, այստեղ ուղղակի շոթում ենք կատարում, խնդրում ենք հաստատել։ Պարոն վարչապետ, խնդիրը կանոնում են նանում, որ փաթեթը, երբ որ ներկայացրել ենք, հարկային օրենսգրքից եղել է փաթեթ։ Փաթեթի մեջ դրված չի եղել նաև այս օրենքի փոփոխությունը։ Այստեղ հնարավոր է նաև կոնֆլիկտ առաջանա, որովհետև օրենսգրքում մարա ասում է, որ պետական տուրքը 500 միլիոն է, պետական տուրքի մասին օրենքում ասում է 100 միլիոն է։ Որպեսզի մեկնաբանությունների խնդիր չլինի, անհրաժեշտ է, որ սա այդ կոնֆլիկտը մաքրենք։ Շատ լավ, կան հարցեր։